Հուլիսի 20-ին Ալավերդում նշվեց քաղաքիորն ու մետալուրգի հանքագործի մասնագիտական տոնը։ Ալավերդու քաղաքապետարանը դրան նախորդող շաբաթն արդեն իսկ տոնական էր հայտարարել ու կազմակերպել քաղաքի մշակութային խմբերի ելույթներ քաղաքի տարբեր թաղամասերում։ Դա նպաստել էր, որ քաղաքի տոնին հուլիսի 20-ին քաղաքում տոնական տրամադրությունն արդեն իսկ ապահովված լինի։ Հուլիսի 20-ի տոնական միջոցառումների մեկնարկը տրվեց Ալավերդու Ալիկ Պապոյանի անվան գեղարվեստի դպրոցում։ Նոր ուսումնական տարվանից սկսած նոր պայմաններ կլինեն գեղարվեստի դպրոցում։ Շուրջ 1 տարի տևած հիմնանորոգումն արդեն ավարտված է եւ քաղաքի տոնին տեղի ունեցավ նաեւ գեղարվեստի դպրոցի բացման հանդիսավոր արարողությունը, որին ներկային Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, Ալավերդու քաղաքապետը, հոգևոր հովիվը, ներկայացուցիչներ Counterpart International միջազգային կազմակերպությունից։ Հյուրերն ուսումնասիրում են կատարված աշխատանքները, ծանոթանում ձեռքբերված գույքին՝ մոլբերտներ, աթոռներ, սեղաններ, պահարաններ ու համակարգիչ։ Հիմնանորոգման ու նոր գույքի համար ամերիկյան Counterpart International կազմակերպության կողմից 18 միլիոն դրամ է հատկացվել, Մանեզ բարեկորցական հիմնադրամի եւ քաղաքապետարանի կողմից 8 միլիոն դրամ, կառավարության կողմից էլ շուրջ 13 միլիոն դրամ է հատկացվել։ Counterpart International համայնքային զարգացման ծրագրի տնօրեն Հայաստան Ստեփանյանը նշում է, որ ծրագիրն իրականացնելու առաջարկը համայնքին է եղել։ Մեր բոլորի կողմից քաղաքի բնակիչների, անմիջապես դպրոցի կոլեկտիվի եւ աշակերտների ուզում եմ շնորհակալություն հայտնել Պարոն Մարտեր եւ մեր նորմենտերների եւ Մանես հիմնադրամի մեր բարեկամների եւ շինարարին, որ շատ բարեկեմ աշխատանքները իրականացվեց, եւ շնորհավորում եմ մեր երեխաներին, որտեղ անմիջական օգտվող ես բարեկամներից իրենք։ Ալիկ Պապոյանի անվան գեղարվեստի մանկական դպրոցի տնօրեն Վարուժան Վարդումյանի խոսքով վերանորոգումը ոչ միայն կնպաստի ավելի սիրով աշխատելուն, այլև առաջիկայում հնարավոր է ավելանան սովորողների թիվը, այս դեպքում կավելանան նաև դասատուների դասաժամերը, իսկ առաջիկայում նախատեսում են դպրոցում ջերուցման համակարգ կառուցել, իսկ մինչ դասերի մեկնարկը դպրոցի անձնակազմը կզբաղվի կահավորմամբ, պատերը կրկին կզարդարեն աշակերտների լավագույն աշխատանքները, կտեղադրվեն արձանիկները, որոնք շուրջ 1 տարի բացակայել են իրենց տեղերից։ Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում Ալավերդու եւ մետալուրգի տոնին կայացավ Հենրիկ Մամյանի նկարների ցուցահանդեսի բացումը։ Նկարիչ Հենրիկ Մամյանի ծնողները արմատներով Տավուշի մարզի Կողբյուղից են, սակայն նա ծնվել եւ ապրել է Երևան քաղաքում, երկար տարիներ աշխատել է Գեղարվեստի ակադեմիայում, եղել է ճարտարագիտական համալսարանի ամբիոնի վարիչ։ 1960-ական թվականների նկարիչ Հովանես Մինասյանի հետ նա իր գեղանկարչական հմտությունները փայլուն դրսևորել է Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում որմնանկարներում։ Իր նախնական կրթությունը, ինչպես ասացի, Մամյանը ստացել է Երևանում Թերլեմեզյանի ուսումնարան, ապա ակադեմիան, եւ այդպես ինքը իր կրթությունը եւ ստեղծագործությունը կարելի ասել նվիրել է հայ ժողովրդին։ Ինձ համար ավելին, որ ես կարողանում եմ տեսնել եւ գնահատել, իրոք նա հայ պատմանկարիչ է, պատմական նկարիչ է, որտեղ բոլոր իր ստեղծագործություններում տեսնում ես հայ ժողովրդի
պատմությունը։ Հետո նրա աշխատանքները զարդարել են Արցախի Դաշիրի Սիսիանի նոյեմբերյանի եկեղեցիների խորաններն ու պատերը, իսկ 2002 թվականին ավարտին է հասցրել նաև Կասկադում տեղադրված Գրիգոր Խանջյանի Վարդանան Գեռանկարի 3-րդ մասը։ Հենրիկ Մամյանի գործերի ցուցահանդեսը Ալավերդու պատկերասրահում բաց կմնա 1 ամիս։ Ցուցահանդեսը ուրեմն կշարունակվի 1 ամիս։ Ես Ալավերդիններին խնդրում եմ եւ կոչ եմ անում, որ բաց թողնեն այս ցուցահանդեսը, հրաշալի ցուցահանդեսը տեսնեն։ Ալավերդու օրվա մետալուրգի ու հանքագործի տոնի տոնական միջոցառումների շարքը մետալուրգ բարձադաշտում բացեցին քաղաքի մշակութային խմբերը։ Ալավերդու երկի պարի թատրոնի սաները, հրաշամանուկներ, պարային համույթը, գազոր ժողովրդիքների համույթն ու այլը։ Ալավերդիների իր կատարումներով ողջունելու էր եկել նաև մարզկենտրոնի Գուգարեսթեմի փողային նվագախումբը։ Խմբի նվագակցությամբ քաղաքի տարբեր հիմնարկ ձեռնարկությունների ներկայացուցիչներ շքերթով մտան մարզադաշտ եւ ողջունեցին ներկաներին։ Ամեն ինչ արված էր, որպեսզի օրը տոն դառնա բոլորի համար։ Я очень люблю этот город и каждый год приезжаю. Я тут проходила медицинскую практику и надеюсь, что перееду когда-нибудь. Շնորհավորում եմ Ալավերդի քաղաքի ողջ բնակչությանը, առաջերտին մեր համասանի 1000-ից ավել շրջանավարտներին, բոլոր ուսանողներին, նրանց ծնողներին։ Շքերթից ու քաղաքի մշակութային խմբերի ելույթներից հետո Ալավերդու մետալուրգ մարզադաշտում սկսվեց քաղաքի օրվա մետալուրգի ու հանքագործի տոնի կապակցությամբ կազմակերպված արարողության պաշտոնական մասը։ Նախ ներկաներին շնորհավորում են Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետը, Վալեքս խմբի ընկերությունների նախագահը, Ալավերդու քաղաքապետը, հոգևոր հովիվը։ Հավաքանիներին, որքեր տարիներ առաջ ճիշտ որոշում կայացրեցին, եւ Ալավերդի քաղաքի օրը եւ մետալուրգի ու հանքագործի օրը համատեղեցին, եւ այսօր մենք ձեզ հետ միասին այս տոնական օրը վայելում ենք ի շնորհիվ մեր համայնքի հավաքանի որոշմանը։ Մեկ անգամ եւս ալիքի ծորտվելով բոլորիս տոնե շնորհավորում եմ։ Շնորհավոր Սիրելի հայրենակիցներ, այս տարի արդեն իսկ աշխատի նոր, հզոր, հեղուտի պրինց մոլիկներին կոմբինատը, և ես կարող եմ ասել ձեզ, որ և 10 տարուց հետո, և 20 տարուց հետո, և մոտակա մենք դարում ենք ամեն տարի հնարավորություն կունենանք տոնելու լեռնագործի և մետալուրգի օրը։ Շնորհակալ եմ ողջ այս քաղաքի տոնով։ Որա։ Սրտանց ուզում եմ շնորհավորել նաև մեր քաղաքի տնտեսական դիմագիծը կերտող մարդկանց, մետալուրգների եւ հանքագործների օրվա արդին։ Ո՞վ մեր քաղաքը լինի միշտ ծախուն եւ երիտասարդ։ Բոլորի օջախներում տիրի ջերմություն ու լավատեսություն ապագայի նկատմամբ։ Ես մաղթում եմ, որպեսզի յուրաքանչյուր Ալավերդու դեմքին ժպիտ լինի, որ Ալավերդին ունենա բարոր կյանք, ապրի հավատքով, հույսով ու սիրով, երբեք ու երբեք հավատքը մի կորցեք, հույսները դրեք Աստծո վրա,
Alaverdu տարբեր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցներ Alaverdu քաղաքապետարանի կողմից պարգևատրվեցին պատվոգրերով ու արժեքավոր նվերներով, իսկ 6 alaverdցիների հնարավորություն ընձեռվեց առողջությունն ամրապնդել ու վերականգնել Վանաձորի Արմենիա առողջարանում։ Քաղաքապետարանի կողմից արժանացան Armenia առողջարանում հանգստանալու իրավունքի, այսինքն անվճար ուղեգրերի, որպեսզի կարողանան իրենց առողջությունը վերականգնեն եւ ավելի մեծ թափով ու երանդով նորից նվիրվեն իրենց նախընտրած գործին։ Քաղաքի մետալուրգի ու հանքագործի տոնին մարզադաշտում եւս մեկ պարգեվատրում էր սպասվում։ Գրող լրագրող Արարատ Թամբրազյանը ստացավ Ալավերդի քաղաքի պատվավոր քաղաքացու կոչում։ Այս բանն, ասենք, ես եմ լրատվության այս թիկունքին կանգնած, որ քաղաքը լրագրություն ունենա։ Ես նկատի ունեմ տպագիր մամուլը։ Այսօր ես եմ ու երևի այդքան այդ աշխատանքը, ասենք, արդեն 45 տարի է։ Չարչարվել եմ, որպեսզի ես վարպա եմ, այն բոլոր ինձնից նախորդ բոլոր խմբագիրների թողած այն ամբողջ պատշիվկա ենք ասում հավաքածուն, որ այսօր մեր խմբագրությունում պահպանվում է։ Ես մենակ դրանց եմ ծառայում, ուրիշ ոչ մեկին էլ չեմ ծառայում, իսկ թե ով ինչպես ուզում է թող գնահատի, պարգևե, պարգևե, պարգև չի, պարգև չի։ Ես ուրախ եմ, որ իմ երկու թորնիկը այսօր այս ստադիոնում այս բանին մասնակցել եւ տեսնում են պապիկին։ Արարատ Թամբրազյանը պարգևատրվեց նաև Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով, որը հանձնեց Լորու Մարսպետը։ Պարգևների ու պատվոգրերի հանդիսավոր պահից հետո մետալուրգ մարզադաշտում մեկնարկեց տոնական շքեղ համեր։ Հայկական էստրադայի աստղերն Ալավերդում են երատոնը նշելու ալավերդցիների հետ։ Հաղորդավարժակը պատմում է, որ ամեն տարի սպասում է այս տոնին։ Ալավերդի այցելությունները դառնում են տարեց-տարի սպասված, ու ես հանկարծ վախենում եմ մի տարի գա ու հանկարծ այդ առաջարկը չլինի, որովհետև կսկսեմ երևի արդեն խանդեմ, թե ով է լինելու այստեղ ալավերդցիների հետ։ Անկեղծ շատ սիրում եմ իմ երկիրը, չեմ առանձնացնում տարբեր տարածաշրջաններ, իսկ Ալավերդու այդ արդեն նրա ծննդյան տոններին այնքան եմ եկել, որ հարազատացել եմ։ Շնորհավոր, ծաղկունք թող ապրի Ալավերդին ու թող ժպիտը չպակասի։ Ալավերդիում է նաև Վանաձորի հորովել պարի անսամբլը, որն ազգային ու հայրենասիրական պարերով ապահում էր ալավերդցիների տոնական տրամադրությունը։ Այսօր միայն մենք եկել ենք Ալավերդի մեր անսամբլի մի մասնով, մենակ պարային խմբով, և մենք կարելի ասել ամեն տարի մեր մասնակցությունն ունենում էինք այս տոնակատարությանը Ալավերդու, և մեծ սիրով են գալիս։ Տոնական ու բարձր տրամադրություններ տիրում մարզադաշտում մինչև ուշ երեկո։ Ալավերդցիների հետ երատոնը նշում է նաև բազմաթիվ հյուրեր։ Ես շնորհավորում եմ Ալավերդու տոնը, չնայած ես որ այստեղից չեմ, բայց շնորհավորում եմ։ Հյուր եմ եկել այստեղ, ամեն տարի գալիս եմ, շատ եմ սիրում։ Իրենց լավագույն երգերով հանդիսատեսին ներկայացան Սոնա Շակերտյանը, Արսեն Սաֆարյանը, Էմմա Ասատրյանը, իսկ մեր համակարգացի Լիլիթ Կարապետյանի այս Ալավերդի հաճելի անակնկալ էր։ Ալավերդին իմ սրտի մեջ է, ինչքան էլ որ ես ավելի ուշ կամ մեկ է իմ ծննդավայրն է։ Ես սիրով շնորհավորում եմ բոլորիս այդ գեղեցիկ, մեծ, շքեղ, ինչքանով որ հասկացա, իսկապես շատ լավ պատրաստվածություն կա, մարդիկ արդեն տոնին պատրաստվում են, թե իրենց տրամադրության հետ կապված, թե հագուստի, թե ամեն ինչ է։ Այսօր ես ավելի շուտ եկա և տեսա մարդիկ ինչ հաճույքով են գալիս այսօրվա համերգին։ Ճիշտ է, այսպես երկար դադարից հետո ինձ համար այսպես շատ հուզմունքս շատ ավելի շատ էր, որ այսօր այսպիսի մեծ տոնի կապակցությամբ եմ եկել, բայց ինչևէ, շատ ուրախ եմ, որ ես նույնպես այսօր գտնվում եմ իմ սիրելի Ալավերդի քաղաքում։ Ես չնայած ծնունդով Ալավերդուց չեմ, բայց ասես դա իմ տոնն է լինի, որովհետև մարդկանց այդ ջերմությունը անհավանական է, ես միշտ ինձ զգում եմ իբրև Ալավերդի։ Երատոն է, որքանով գիտեմ, ու եթե սխալվեմ ուղեկին, քաղաքի օրն է,
մետալուրգի եւ հանքագործի եւ կոմբինատի, չէ, եւ կոմբինատի ծննդյան օրն է նաեւ։ Այնպես որ շնորհավորում եմ Երատոնդ, սիրելի Ալավերդի։ Լավ եղեք միշտ եւ ժպտացեք, սիրելի Ալավերդցիներ։ Տոնական ուրախ տրամադրությունը Մետալուրգ մարզադաշտում թևածում էր մինչեւ ուշ երեկո, իսկ տոնական օրն ավարտվեց շքեղ հրավառությամբ։ Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։ Yeah.